Also, da bin du, da bume kreis, da bin du krieg, auch was, da bin ich massiv. Ich u arachina khagal evan Petrosyan Artsakhi liakatar hayankapunits yev Adrbejanin hantsnelts heto ayevas yerutner chi unenum, aisinkan gone hraparakav chi haytnum ich otahokutyunera yev nshumek vor petke linal artahert khorthanakan intsutyunneri hamenayn depes lutum aypes ek tesnum. Sa nishanakum e vor duk mianishanak havatum ek vor ayt intsutyunnere karogh ayn այս իշխանությունների օրոք լինել թափանցիկ և արդար, ալավերդու ընտրությունների դեպքում ընդիմությունը, այսպես ասաց, հաղթեց և այս պահին ինվիչմենտի գործընթաց է սկսվել, որպեսի ալավերդին էլ այսպես ասաց կպականացնեն։ Ինչ ձեր կարծիքն ի տարբերություն Հայաստանի մյուս քաղաքական գործիչների, ինքը խոսում է ոչ թե փաստից հետո, այլ փաստից առաջ. Եվ ինքը խոսել է այս ամեն ինչը կանխատեսելով, զգուշացնելով, եւ կարծում եմ, որ հիմա ժամանակն է, որ Հայաստանի քաղաքական ուժերը իրենց գնահատականները տան։ Մի բանի վերաբերյալ, որի մասին Տեր Պետրոսյանը խոսել է փաստերից առաջ, իսկ իրենք չդրա մասին չէին խոսում։ Սա ուրեմն ինչ վերաբերում է առաջին նախագահին։ Ներողություն եմ խնդրում, քանի որ այս համատեքստում է հարցը։ Առաջին նախագահը խորհրդանական արտահերտ ընտրություններով է տեսնում հարցի լուծումը, որովհետև վերջերս այսպիսի տեղեկություն շրջանառեց, որ ազգային կոմիտեն միասնական հետնածու էր տեսնում իդեմս նախկին Միտ Արման Թաթուլյանին և տեղեկությունը կա, որ հենց առաջին նախագահն է եղել, որ չի ցանկացել կոնսենսուսի գնալ։ Չէ, տեղեկությունը հերքվել է, դուք տեղյակ չեք։ Ինչպես է եղել։ Այսինքն չի եղել նման խոսակցություն։ Նման խոսակցություն չի եղել։ Առաջին նախագահին ոչ ոք նման բան չի առաջարկել։ Իր հետ հանդիպման առաջարկ չի եղել։ Բանի հետ։ Ես ասում եմ, իրեն առաջարկ չի արվել Արման Թաթուլյանի վերաբերյալ։ Դուք հարցում եք Արման Թաթուլյանի վերաբերյալ կամ ինչ-որ ծրագրի վերաբերյալ բան եղել է, ես ասում եմ, չէ, այլ առաջարկ արել, հանդիպման շրջանակում, իսկ հանդիպման առաջարկ եղել է։ Հանդիպման առաջարկ կարող է եղել է, կարող է եւ մերժվել է, բայց նախ եթե ինչ-որ առաջարկ կա, այդ առաջարկը կարելի է անել հազար մի կանալով, այ ոչ միայն հենց մի կոնկրետ առաջարկված հանդիպման հնարավորությամբ, հազար մի ձևով կարելի է հասնել, նման բան չի արվել, ոչ ոք նման առաջարկով իրեն հանդես չի եղել, իրեն չի դիմել։ Ինչպես է պատկերացնում Նիկոլ Փաշինյանի հեռանալու դե հիմա այդ դուք մոռացաք, որ մի հատ էլ հարց եք տվել, բայց դրա պատասխանը չեք ստացել։ Դե թույլ տվեք այդ հարցի պատասխանն էլ տամ։ Դուք ասացիք, որ ինչպես ենք մենք պատկերացնում ընտրություններով հարցի լուծումը, եթե գործելու է նույն համակարգը, որը եթե ոչ կեղծելու է ընտրողների կամքը, ապա գոնե հետագայում դա աղավաղելու է այս մանիպուլյացիաների միջոցով։ Իսկ ես ասեմ, իսկ ով է երաշխավորված նման ճնշումներից? Ոչ ոք։ Եվ մենք հենց այդ ենք ասում, որ մենք գործունենք ոչ ժողովրդավարական իշխանությունների հետ, իշխանություն, որը ժողովրդավարական մտածելակերպ չունի, բայց դա չի նշանակում, որ մենք ընտրությունների հետ այլևս որևէ հույս չպետք է կապենք։ Դուք մի մոռացեք, որ ընտրությունները դա լուրջ քաղաքական գործընթաց է, որի ընթացքում մոբիլիզացվում է ժողովուրդը, ժողովուրդը քաղաքականացվում է, ակտիվանում է, նման վիճակում, երբ որ ընտրական պրոցես է գնում, շատ ավելի հեշտ է քաղաքական պրոցեսը հասցնել ճիշտ հանգրվանի, չեմ ասում դա հեշտ գործ է, ու չեմ ասում, որ դա երաշխավորված գործ է, բայց նման գործ, նման կոնտեքստում, ընտրությունների կոնտեքստում ավելի հեշտ է կատարել իշխանապողություն, քան թե բոլոր այլ կոնտեքստներում։ Այդ առումով է ընտրությունը կարևոր գործընթաց։ Երաշխավորված չի, կեղծիքներ լինելու են, լինելու է շատ դաժան դիմադրություն իշխանության կողմից, այդ
ընտրապաջիչ հանձնաժողովի կամ ռազմա պաջիչ ընտրական հանձնաժողովի գործողությունները ոնց մասին ես խոսեցի, դա այդ ամենը չլինելու է, բայց դա չի նշանակում, որ ընտրությունները կորցնում են իրենց արժեքը որպես հնարավոր գործիք նպատակներին հասնելու, դա մնում է, կա, մնում է եւ լինելու է ապագայում էլ ամենահզոր գործիքը իշխանապահության